Արցախի եւ Արագածոտնի թեմերի առաջնորդների ջանքերով թարգմանչած տոնին Արցախի տարբեր գյուղերից ու քաղաքներից տեղահանված մեր հայրենակիցները իրենց հոգևոր հովիվների հետ կարողացան ուխտի պատարակի մասնակցել Փարպի գյուղի թարգմանչած եկեղեցում։ Մենք թարգմանչած տոնին արդեն որպես ուխտի օր միշտ այցելում էինք Եզակի մի եկեղեցի ունեինք Մարտունու շրջանի գյուղ կաղարծի թարգմանչած անունով Եմ մենք փորձել ենք արդեն սկսել վերանորոգչական աշխատանքները եւ ամեն տարի մենք գնում ենք այնտեղ պատարակ եւ այս տարի նույնպես մեր թեմի ծրագրերից ներս դա դրված էր եւ այսօր մեր սրտի մեջ ունենալով այդ գյուղի եկեղեցու պատկերը եւ խորհուրդը աղոթում ենք որ նորից տեսնելու Արցախը եւ ապրելու այնտեղ Տեր Բենյամին Քահանացատուրյանը ձեռնադրությունից անմիջապես հետո ծառայության է անցել Արցախի թեմում Սկզբում Քաշաթաղի շրջանի հոգևոր հովիվն է եղել 2020 թվականի պատերազմից հետո մեկ ամիս ծառայել Դադիվանքում։ Վերջին 3 տարիներին Տեր Բենյամինը Ասկերանի շրջանի Աստղաշեն գյուղում էր ապրում եւ հովություն անում հարակից 7 գյուղերում։ Աստղաշենից ընտանիքի եւ համագյուղացիների հետ դուրս են եկել սեպտեմբերի 25-ին։ Փորձություններով հասել Ստեփանակերտ, այնտեղից էլ սեպտեմբերի 27-ին հազարավոր արցախցիների հետ գաղթել Հայաստան։ Հնարավոր չէ մոռացության մատնել այդ տարիների կյանքը եւ առավել եւս այն օրերի, որ բլոկադա էր, որովհետեւ մեկս մյուսին օգնելով էր, որ կարողանում ենք մեր գոյությունը պահպանել։ Եվ իհարկե հնարավոր չէ մոռանալ դա եւ այդ բարեկամությունը մշտապես շարունակվում է եւ կշարունակվի մեր եւ համագյուղացիների միջեւ։ Փարպիի Սուրբ Թարգմանչած եկեղեցին կառուցվել է 7-րդ դարում։ Ուխտի պատարակը հինավուրց եկեղեցում մատուցեց Տեր Հուսիկ Քահանա Դոխոլյանը։ Նա Մարտակերտի Սուրբ Հովանես Կարապետ եկեղեցու եւ Ճանկաթաղ Մեծ Շեն Ներքին Հորաթաղ գյուղերի հոգևոր հովիվն է եղել։ Երեսկինը պատմում է, որ օրեր շարունակ նկուղում մնալուց հետո յուղից հապճեպ ու խուճապահար են դուրս եկել։ Ճանապարհին է միայն իմացել, որ Տեր Հուսիկը կարողացել է եկեղեցու սրբությունները հետը բերել։ Այստեղ այնքան հարազատ մարդկանց տեսա, մեր Մարտակերտի համայնքի անդամներին, իրենց ամեն անգամ տեսնելիս ահավոր հուզվում եմ, որովհետև մենք մի ընտանիք էինք դարձել, շատ հոգեհարազատ, չգիտեմ, շատ հուզվեցինք եւ իրենք եւ ես։ Այստեղի Մարտակերտից հետո առաջին անգամ եմ երկում պատարակը եւ հուզմունքը իհարկե շատ մեծ է։ Արցախից բռնի տեղահանված բազմաթիվ փորձությունների միջով անցած մեր հայրենակիցները Հայաստանի տարբեր մարզերում եւ համայնքներում փորձում են վերագտնել իրենց, հարմարվել նոր իրականությանը։ Եկա հանդիպեցի շատ հարազատ մարդկանց, այստեղ են հավաքվել Արցախի թեմի քանաներից, հոգևորականներից, այնպիսի տպավորությունա, որ հենց Արցախը մի փոքր եկեղեցում հավաքվելա ու փորձում ենք այսպես Արցախյան աղոթք բարձրացնել, որ տեսնում ենք իրար, սենց հեռվից էլ գնում, գրկում ենք, այդ մեծ ուժ է տալիս։ Երկրորդը այստեղի Հայաստանի իմ ընկերների ծանոթներին տեսնելով, իրանց ուժը, որ ուզում են ամեն կերպով, ամեն ինչով փորձում են օժանդակեն, օգնեն, ինչ հայք հես պետք, ինչ հարկավոր, ասա հենց հիմա անենք եւ այլն, այդպիսի շատ-շատ օգնության ձեռքեր եմ տեսնում, ու նույնիսկ եթե չօգնել, իրանց այդ պատրաստակամությունը շատ մեծ ուժ է տալիս քեզ։ Մենք նախապես, որ ունեինք Facebook-յան խմբեր, որոնց միջոցով կազմակերպում ենք նաեւ մեր համայնքային կյանքը, հենց այդ խմբերի միջոցով հեշտ եղավ հավաքագրել Երևանին եւ մոտ բնակավայրերում գտնվող մեր հավատացյալներին եւ գալ ուխտագնացության նպատակը որպեսզի նախ իրար չմոռանանք, կապը պահվի, մեր ինքնությունը պահենք եւ այս կերպով նաեւ այդ հույսն ու հավատքը մեր մեջ արթուն մնա, որ մենք վերադառնալու ենք Արցախ։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։